Առաջին անգամ Երևանում այս տարի հուլիսի 10-ից 18-ը կանցկացվի կենսաբանության միջազգային օլիմպիադը։ Աշակերտական պատվիրակություն 64 երկրից 3 դիտորդ երկիր, միջազգային ժյուրի ընդհանուր շուրջ 500 մասնակից։ Կազմակերպիչներ՝ կենսաբանության միջազգային օլիմպիադայի կազմակոմիտե, Հայաստանի հանրապետության կառավարություն, Հայաստանի հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, Երևանի պետական համալսարան։ Հաջողություն կենսաբանության 33-րդ միջազգային օլիմպիադայի բոլոր մասնակիցներին։ Բարի գալուստ, Հայաստան։